Աշոցքի առաջին փողոց առաջին անցուղի երրորդ շենքի բնակիչների համար նոր շենք հիմքից չի կառուցվում։ Գյուղի դպրոցի մասնաշենքերից մեկն է վերակառուցվում 10 ընտանիքի նոր բնակարանով ապահովելու համար։ Երկար քննարկումներից հետո Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդից 30 միլիոն դրամ է հատկացվել շինաշխատանքների իրականացման նպատակով։ Նախորդ տարվա դեկտեմբերից էլ սկսվել է վերահատակագծումը։ 1 սենյականոց 6 բնակարան, 2 սենյականոց 1 բնակարան, 3 սենյականոց 2 և 4 բնակարան 1 սենյականոց։ Ընդամենը 10 բնակարան։ Նոր բնակարաններին սպասողները մինչ օրս ապրում են 4-րդ աստիճանի վթարայնություն ունեցող այս բազմաբնակարանում, որը մինչև 88-ի աղետն է ենթակա եղել ամրացման։ Այն ժամանակ ռուսական փողն էր, 23,000 փող փոխանցեցինք, մինչև հիմի հեչ մի բան մեկ չեն երել։ 4-րդ աստիճան եղել է 10-15 տարի առաջ, պատերը դուրս եկած են այգին կողմից, ես կողմից անտոնից բադեզից քարեր են գերել։ Վթարային շենքի 32 ընտանիքներից շատերը լքել են բնակարանները անընդհատ կրկնվող ինքնափլուզումների պատճառով։ Վերջինը եղել է 2013 թվականի ապրիլին, դրանով հանդերձ 10 ընտանիք շարունակում է բնակվել վտանգավոր այս շինության մեջ։ Մի հատ բալկոնը գնահեք, կախված, շատ դժվարությամբ, ջուրը կատում է, անդրեւը կատում է, կարիճ վերանորոգման ենթակա չէ։ Այն մնացած բնակարանները, տերերը կարողացել են այս կամ այն կերպ լուծել իրենց հարցը, դուրս են եկել տարային շենքից, խնդիր էր դարձել այդ ընտանիքներին տարային շենքերից այդպես ասած տեղափոխել, արդահանել։ Այս դժվարություններին Աշոցքում դեռ պետք է դիմանան։ Ցուրտ եղանակով պայմանավորված շինարարական դադարը երկար չի տևի, օրերը տաքանալուն պես շինհրապարակը կաշխուժանա։ Ընդամենը 2 ամսվա ընթացքում կիսատ մնաց աշխատանքները կավարտենք, կհանձնենք շենքը շարունակության։ Այս տարի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին շահագործման կհասնի նոր դպրոցի շենքը, որը մեծ հնարավորություն կտա ստեղ լրիվ կազատվի, այնպես որ խնդիր չկա։ Թե ինչ է լինելու Աշոցքի դպրոցի հին մասնաշենքի մյուս հատվածների հետ առայժմ ոչ ոք չգիտի։ Հայտնի է միայն, որ նոր ուսումնական տարին գյուղի դպրոցականները կդիմավորեն արդեն Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով կառուցված դպրոցի նոր մասնաշենքում։ 360 աշակերտանոց աշակերտանոց դպրոց է, մնացել է ներքին հարդարման աշխատանքները, իսկ հին դպրոցի մնացած մասնաշենքերի վերաբերյալ թե ինչ ճակատագիր կունենա, չեմ կարող ասել։ Ինչ վերաբերում է վթարային շենքի հետագա ճակատագրին, ապա պատասխանատուների հավաստման բնակիչների տեղափոխումից հետո այն միանշանակ ենթակա է քանդման։ Մարինե Տերբինյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։